Տղաներին բերման են ենթարկվում, ես հիմա պետք է գնամ այնտեղ։ 316-04-2018 թվականի դեպքերից հետո ոստիկանությունը որոշում է կայացնել հավաքների դատարանելու վերաբերյալ համաձայն հավաքների ազատության մասին օրենքի։ Դուք որպես կազմակերպիչ, ես սա փոխանցում եմ ձեզ, որ դուք տեղեկացնեք հավաքի մասնակիցներին։ Հակառակ դեպքում ոստիկանությունը օրենքով նախատեսված հաստատ սկսված է տոտալ ես ձեզ ոչ